Ծննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի ղեկավար Գեորգ Ավետիսյանի հրամանով ուժը կորցրած է ճանաչվել Չինաստանից Հայաստանի տարածք կենթանի թռչնի, բոլոր տեսակի թռչնամթերքի, ապրանքային և ինկուբացիոն ձվի, մսոսկրային ալյուրի, կերի, լրացակերի, պոլիմերային և ստվարաթղթե պալարային տուփերի և միջադիրների ներմուծման արգելքը։ Սահմանափակումները հանվել են հիմք ընդունելով կենթանիների առողջության համաշխարհային կազմակերպության պաշտոնական կայքում հրապարակված տեղեկությունը։ Օգոստոսի 1-ից տրանսպորտային միջոցների վրա տեղադրված գազաբալոնները չեն լիցքավորվի, եթե դրանք տեղադրված կամ վկայագրված չլինեն լիցենզավորված կազմակերպության կողմից։ Եթե գազալցականները խախտեն օրենքն ու լիցքավորեն ավտոմեքենաները, ապա կտուգանվեն։ Առաջին խախտման դեպքում տուգանքի չափը 200 000 դրամ է։ Այս պահին գործում է ընդամենը 23 լիցենզավորված կազմակերպություն։ Ընկերություններից մեկին լիցենզիա հանձնել է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը։ Մասնագետների խոսքով մեկ մեքենայի բալոնի ստուգումը միջինում 15 րոպե է տևում, նախատեսում են օրը 60 մեքենա սպասարկել։ Կա մտավախություն, որ մինչև օգոստոսի 1-ը շատերը չեն հասցնի ավարտել գազաբալոնների վկայագրման գործընթացը, այնուամենայնիվ ժամկետի հետաձգման հարց չի քննարկվում։ Եթե չհասցնեն մինչև օգոստոսի 1-ը, դա խոչընդոտ չէ և այդ վարորդները կարող են իրականացնել օգոստոսի 1-ից հետո էլ այդ ճնշող փորձարկումը։ Վարորդը պետք է փետրվարի 1-ից սկսեր անել այն, ում հերթը սեպտեմբերի 1-ին, որպեսզի իր հերթը սեպտեմբերի 1-ին չհասներ։ Ամսաթվերը չեն փոխվելու, օգոստոսի 1-ն է ամսաթիվը, մեկ անգամ ենք փոխել ենք, փետրվարի 1-ից վերել ենք օգոստոսի 1, պարզ պատճառով, որ նման կայաներ չկային։ Այո, 23 կայանը միգուցե բավարար չէ, բայց բավական շատ է արդեն 23-ը։ Համայնքների զարգացում բնակչության ակտիվ հատվացի միջոցով։ Դիրիջանում տեղի ունեցած միջազգային համաժողովի ընթացքում ազդարարվել է, ձևավորվել են 5 ակտիվ խմբեր, որոնք նպաստելու են Տավուշի և Լոռու մարզերի համայնքների զարգացմանը։ Տեղական ակտիվ խմբերի կազմում ընդգրկված են լինելու և տեղական ինքնակառավարման մարմինների և բիզնեսի ներկայացուցիչներ, ինչպես նաև տվյալ համայնքի ակտիվ քաղաքացիներ։ Բոլորի աշխատանքի նպատակը լինելու է խթանել իրենց համայնքի զարգացմանը։ Գաղափարը կայանում է նրանում, որ համայնքային տեղական մակարդակում կարելի լինի վերհանել ակտիվ խմբեր, հասարակական, բիզնես, հանրային, և այդ ակտիվ խմբերի միջոցով կարողանալ գեներացնել զարգացման ուղղություններ։ Ժամանակակից նոր մոտեցումների, տեխնոլոգիաների, հնարավորությունների պարագայում պիտի նորարարական լուծումներ ու նորարարական գաղափարներ նույնպես ծնվեն։ Խմբերն արդեն մշակել են ռազմավարական գործողությունների ծրագրեր, թիրախում, մարզերում առկա տնտեսական, սոցիալական, մշակութային և բնապահպանական խնդիրներն են։ Գյումրիում շուտով շահագործման կհանձնվի կայանամերձ այգին և հրապարակը։ Անցած տարվա գարնանը մեկնարկած շինաշխատանքները կավարտվեն երկու շաբաթից։ Հիմա տեսնում ենք բարեկեցիկ, գեղեցիկ 17,000 մետր քառակուսին տանուր մագերեսով, գեղեցիկ ունենալու ենք մենք կայարանի ցենց հյուրերը եկան թե չէ, տեսնեն որ ինչպեսի գեղեցիկ այգի ենք ունենալու նստարաններով, հուսավորություններով։ Աշխատանքների կեսին պարզվել էր, որ ստորգետնյա ջրամատակարարման և ջրահեռացման ցանցը ամբողջովին քայքայված է, ոչ թե նորոգվել, այլ քանդվել և զրոյից նոր ցանց է կառուցվել։ Տասնյակ տարիների դադարից հետո կգործի նաև շատրվանը։ Ասֆալտապատման աշխատանքները կավարտվեն առաջիկա օրերին։ Շատրվանը կնորոգվի, այգին վերջնական տեսքի կբերվի մինչև հուլիսի վերջ։ Վերակառուցման և զարգացման բանկի վարկային միջոցներով ֆինանսավորվող ծրագրի արժեքը ավելի քան 580 000 եվրո է։ Այս պահի դրությամբ անցած տարվանից կիսատ տարբեր շտոգոսյանությամբ ծրագրեր կան, թվով 5-ն են, որ արդեն կձևդևը, կայարանամերձ հրապարակը, նաև շինարներ փողոցը ավարտման փուլում են, մոտ օրերս կավարտվեն, և ունենք այս տարվա մեջ 22 փողոց 66 ծրագրի շրջանակներում։ Համաշխարհային բանկի վարկային միջոցներով էլ շուտով կմեկնարկեն աշխատանքները նաև Սլաբոտկա կոչվող թաղամասի մի քանի փողոցներում։ Բոլոր այս ծրագրերի ավարտից հետո Գյումրիի փողոցների ավելի քան 70%-ը հիմնանորոգված կլինեն։ Նավթի համաշխարհային գները առաջիկայում կշարունակեն բարձրանալ անկախ նրանից, որ վերջին շրջանում նվազման միտում կա, հաղորդում է Bloomberg-ը։ Ըստ գործակալության աշխարհն ավելի քիչ նավթ է արդյունահանում, քան իրեն անհրաժեշտ է։ Bloomberg-ը նշում է, որ նավթի պահանջարկը մեծանում է, էներգակիրների համաշխարհային շուկայում տիրող իրավիճակը հսկայական ազդեցություն ունի քաղաքականության և տնտեսության վրա։ Բենզինի գների աճը հանգեցրել է այլ ապրանքների ու ծառայությունների գների աճին։
Լոնդոնի եւ Նյու Յորքի բորսաներում էլեկտրոնային առևտրի ընթացքում նավթի համաշխարհային գները նվազել են։ Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի սեպտեմբերի մատակարարումների ֆյուչերսների գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ իջել է 0.61%-ով եւ կազմել բարելի դիմաց $98.88։ Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի օգոստոսի մատակարարումների ֆյուչերսային գործարքներն էժանացել են 0.48%-ով եւ կազմել բարելի դիմաց $95.48։ Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ հուլիսի 13-ի տվյալով ամերիկյան դոլարը միջին արժեցել է 411 դրամ 84 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 414 դրամ 23 լումա, ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 7 դրամ 6 լումա։